Հարգելի դիտորդներ, մեր հաջորդ հյուրը արդեն տաղավարում է, ես ներկայացնեմ Հայաքվե միավորման խորհրդի անդամ, միջազգայնագետ Արմեն Մանվելյան։ Ողջույն, պարոն Մանվելյան։ Բարև ձեզ, պարոն Մանվելյան։ Բարև ձեզ։ Այս վերջի շրջանում, հատկապես ընտրություններից հետո, նու առաջ էլ ենք խոսում, բռնապետության հաստատման այդ վտանգավոր միտումներից, այսինքն կոշտացման, ոչ թե հաստատման։ Հիմա փորձում ենք հասկանալ, թե ինչքան կարող է շարունակել, ով է քարտ բլանշ տալիս Նիկոլ Փաշինյանին անելու այն, ինչ որ հիմա ինքը անում է։ Ես նոր նշեցի, որ եթե առաջ ընդդիմադիրներին հետապնդում էին տարատեսակ տնտեսական, այլ տիպի քրեական գործերով, հա, ասենք բիզնես ունի, չգիտեմ ինչ ունի, ընտրությունների կեսից դա Անդրանիկ Թևանյանի ձերբակալությամբ ազդակը տրվեց, սկսեցին մաքուր քաղաքական գործիչներին տարատեսակ հոդվածներով, սարքելով, կարելով ձերբակալել Անդրանիկ Թևանյան, Արմեն Աշոտյան, Ավետիք Չալաբյան, հետո Գագիկ Ծառուկյանը, բայց Գագիկ Ծառուկյանը արդեն բիզնեսի տրամաբանության մեջ է տեղավորվում, բայց ակնհայտ քաղաքական հետապնդումով, էլի շարունակվում են հիմա Նարեկ Կարապետյանի վրա են քրեական գործ հարուցել։ Ուժեղ Հայաստանից Դավիթ Աղազինյան, Ալիկ Ալեքսանյան։ Հա, Ալիկ Ալեքսանյան, հետո Մամիկոն Ասլանյանի նկատմամբ նորից ինչ-որ վերաբացել հա, Հայաստան դաշինքից Իշխան Սաղաթելյան, կարծեմ, իր վրա էլ քրեական գործ կա, թե արդեն չեմ էլ հասկանում իրենց այդ քրեական գործերից, որովհետև այնքան խառը, խառնիճաղանջ, կիսատ, պռատ, ստեղից, ընդեղից, որ իմ մոտ տպավորությունն է, որ ամբողջ Հայաստանի ընդդիմադիր դաշտը դատվում է ուղղակի։ Չէ, ոչ թե տպավորություն, ինձ թվում է դա հենց տենց էլ կա։ Եթե դու ընդդիմադիր ես, դու արդեն, նույնիսկ եթե դու ինչ-որ քաղաքական կուսակցության անդամ չես, այլ ընդդիմադիր հայացքներ ունես, դու արդեն պոտենցիալ դատապարտյալ ես, էլի, հոդված ոնց որ ասում է կգտնվեն 30-ականներից ստալինյան ժամանակաշրջանում, ասում է, главное был бы человек, статья найдётся։ Հիմա էդ է։ Եթե քննադատում ես, վերջ, նշանակում է հոդված կգտնեն։ Դատարաններն էլ տրոյկաներն են, հա, այդ բանը։ Հա, լրիվ տրոյկաների են վերածվել, արագ-արագ շտամպով դնում են 3 ամիս, 3 ամիս, ինչ-որ արգելելով, որ պատգամավորները մուտք գործեն, արգելելով, որ ընտանիքի անդամները, երեխաները չփնեն։ Հա, սա ավելի շուտ այս 2 ամսվա, ասենց ասեմ, ժամանակավոր իբր թե երևույթը ինքը իր ձեր մեջ պատժամիջոց է։ Շատ դեպքերում հասկանում ենք, որ այս մարդկանց գործերը դատարաններում կքանդվի, այն աստիճան կեղծ ու մտածածին են։ Բայց եթե հնարավոր է մարդուն դիսկոմֆորտի մեջ դնել, հնարավոր է պատժել այդ 2 ամսով կտրելով ընտանիքից, կտրելով, տանելով այս շոքին, ասենք թե ամենածանր պայմաններում պահելով մարդկանց, որոնք ասենք թե նենց էլ չեն, որ երիտասարդ մարդիկ են, էլի արդեն բավականին կյանքի փորձ ունեցող անցած, որոշակի հիվանդություններ ունեն, պարզ է, որ դա բերում է այդ հիվանդությունների խորացման, վատացման։ Դուք չեք կարող ասել մի դեպք, որ թվում է թե առողջ տղամարդը մեկը գնաց մի ամիս, 2 ամիս հետո տանում ես, ընկնում է հիվանդանոցներ, չեն գնում, դե պահում են ամենածանր վատթարագույն պայմաններում։ Ու նաև հոգեբանական ճնշումը։ Խիստ ռեժիմով, օրինակ նույն Արեգնազ, անհասկանալի էլի, Արեգնազ Մանուկյանին զրկել անչափահաս երեխու հետ հանդիպելուց կամ խոսելուց, դա ի՞նչ ա տալիս նախաքննությանը։ Միայն Արեգնազ Մանուկյանին ենք ասում, որովհետև նա կին է, բայց նույնը կարելի ասել Անդրանիկ Թևանյանի հետ կապված, ասենք երեխու հետ տեսակցելը ինչ է փոխելու էլի այդ նախաքննությունը։ Ավետիք Չալաբյանին են նույն ձևով, չէ, ասենք երեխայի անչափահասի տարեկան տղա երեխայի հետ շփվելու են արգելել եւ այլն եւ այլն։ Նորից եմ կրկնում, սա պատժամիջոց է ըստ իրենց պատկերացման։ Իրանք պատժում են մարդկանց, որոնք համարձակվում են կարծիք ունենալ։ Լավ, ինչ են ուզում դրանով ցույց տան, ինչ ազդակ են ուղարկում հանրությանը այս կոշտ վերաբերմունքով։ Նայեք, եկեք այստեղ մի քանի գնահատական հնչեցնենք, էլի, այ դուք ասում եք, որ բռնապետությանը նման, իմ խորին համոզմամբ Հայաստանում ձևակերպված է հստակ կերպով բռնապետություն։ Արդեն վերջնական։ Հա, սա ամսի 7-ին էս այսպես կոչված ընտրությունների կեղծմամբ իրանք վերջնականապես հաստատեցին Հայաստանում բռնապետությունը, որը ձգտելու է, եթե մենք մի քանի տարի առաջ խոսում ենք որպես ավտոկրատիկ համակարգ, ապա հիմա հստակ կերպով բռնապետությունը, որ ձգտելու է դառնալ տոտալիտար համակարգ։ Իրանց նպատակը Հայաստանում լիակատար տոտալիտարիզմ հիմնելն է, ու այն սահմանադրական փոփոխությունները, որ գոնե նրա մասին մենք իմանում ենք, կամ էլ են օրենսդրական օրենսդրական փոփոխություններ, որ իրանք փորձում են անեն, որոնք ժամանակ առ ժամանակ մտնում է լրատվամիջոցներ, մենք ինչ ենք տեսնում, իրանք ուզում են տոտալ վերահսկողություն հաստատել լրատվամիջոցների նկատմամբ։ Հաջորդ թիրախում լրատվամիջոցներն են, լրագրողները։ Եթե տոտալիտարիզմ է հիմնվում, ապա հաջորդ թիրախը լինելու է լրատվամիջոցները, լինելու են ազատ ինտերնետային այս ալիքները եւ այլն եւ այլն, եւ նաեւ չզարմանաք, որ սոցցանցերը լինեն արդեն իրանց վերահսկողության տակ, որը իրանք մասամբ արդեն անում են, բայց ավելի եւ այլն, այսինքն տարբեր քաղաքական Այսինքն իր կիրթ Ալիևի ռեժիմի կոպիան է այստեղ հաստատում։ Նույնը անում Ալիևը։ Իմ խորին համոզման ինքը ավելի շատ Էրդողանից է կոպիաներ անում, որտեվ Էրդողանը էլ իդեպ հետաքրքիր բան էր անում, չակերտավոր էլ հետաքրքիր։ Ինքը օրինակ ընդդիմադիր, ինչքան ընդդիմադիր բաներ էին, որոնք հաղթում էին տեղերում, տեղային քաղաքապետներ եւ համայնքապետեր, բոլորին ձերբակալում Հա, Ստամբուլի քաղաքապետ։ Ստամբուլի ամենահայտնին դա Ստամբուլի քաղաքապետն էր, որը շատ ընդդիմադիր էր եւ որը նաեւ շատ բարձր ռեյտինգ ուներ, ինքը փաստացի ոչնչացրեց այդ մարդուն իր ռեյտինգով ձերբակալելով եւ այլն։ Այսինքն իրանք գնում են Էրդողանից երևի ինտերնետ ինստրուկցիաներ են ստանում, չզարմանանք էլի դրա վրա եւ փորձում են կրկնեն էլի, հա, որտեւ Էրդողանն էլ այսպես կոչված կեղծ ընտրական համակարգի հիմնված, բայց ընտրություններ պարբերաբար կեղծելով հիմնվելով հատկապես Թուրքիայի ասենց անգրագետ տգետ գյուղացիական մասսայի վրա, ստեղծել է ասենց մի համակարգ, նույնն էլ կրկնում են սրանք եւ փորձում են ստեղծել Հայաստանը մի համակարգ ու դրա համար նաեւ ունենալով էդ էլ սա էլ նշենք, որ որոշակիորեն Եվրամիության եւ արևմտյան մի շարք կառույցների աջակցությունը։ Ինչի՞ որոշակիորեն, եթե ոչ միանշանակ։ Հա, ցավոք սրտի, ցավոք եմ ասում, որտեւ օրինակ համար ինձ համար, գոնե մեր կառույցի համար, ՀԱՅԱՔՎ-ի համար, իսկապես ժողովրդավարությունը սա արժեք ունեցող կարևորագույն համակարգ է, խոսքի ազատությունը եւ այլն եւ այլն, եւ մենք դուրս ենք եկել նաեւ դրա համար պայքարի։ Բայց նրանք, որոնք իբր թե ժողովրդավարության, խոսքի ազատության, խղճի ազատության ջատագովներ են, այսօր աչքերը փակում են, չտեսնելու տալու, ու ի դեպ նկատենք ոչ միայն Հայաստանում, այլ նույն Ադրբեջանում, այսինքն նույն այդ անձինք են Կայա Կալաս կոչվածը, մյուսը, որոնք գնում են Բաքվում, Ֆոն դեր Լայնը, Ֆոն դեր Լայնը մի բերան չեն խոսում, օրինակ համար ըստ միջազգային բոլոր մարդու իրավունքների պաշտպանության կառույցների միայն Բաքվում 370-ից ավել Բաքվի բանտերում իրենց հենց քաղբանտարկյալներն են լրագրողներ։ Բայց մեր մոտ ավելի շատ է երևի։ Դե մենք քաղաքական դրդապատճառներով այնտեղ հայտնված։ Ըստ իմ ունեցած տվյալների խոսքը գնում է 100-ից ավելի արդեն ձերբակալված մասին զուտ քաղաքական դրդապատճառներ։ Բայց եկեք հիշենք էլի ընտրությունների նախօրեին եւ ընտրությունների շրջանում մոտավորապես 700 տարբեր քաղաքական ակտիվիստներ են ձերբակալվել։ Սա ֆանտաստիկայից է, էլի, սենց այս մարդիկ նախանձում են ինձ թվում Ալիևին, ուզում են անպայման նմանվել նրան։ Կամ անցնեն։ Հա, չէ, իհարկե միանշանակ ուզում են անցնել հայկական այդ սաղին տանկ անցնեն գենը մեջները կա էլի ցավոք սրտի, բայց ոչ թե լավ գործերում, այլ վատերով։ Այսինքն ավելի շատ մարդ ձերբակալեն, ավելի շատ ակտիվիստների փակեն, հիշենք էլի, որ ընտրությունների օրը ընդդիմադիր կառույցների շտաբերը պարբերաբար շրջափակվում են իրենց տարբեր տեսակի ուժային կառույցների կողմից։ Այսինքն սա էլ է աննախադեպ էլի, գոնե շատ գեշ նեղանում են, որ մենք իրանց ասում ենք ընտրակեղծարար, բայց ընտրակեղծարարություն այդ օրը կեղծելու մեջ, օրինակ ընտրակեղծարարություն նրա մեջ, օրինակ Սամվել Կարապետյանը, որ ամենախոշոր քաղաքական ընդդիմադիր ուժի լիդերը, թույլ չեն տալիս, որ գնա ընտրությունների մասնակցի, որ դու քո ընդդիմադիրներին զրկում ես ազատ մրցակցությունից, սա արդեն ընտրակեղծարարության թիվ 1 նշանն է։ Այսինքն այս մարդիկ տիպիկ ընտրակեղծարարն են, մյուսները չեմ նշում, էլի, ասենք բանակի քվեարկությունը մասսայաբար։ Հիմա իրանք ի դեպ մյուս կեղծիքն են, սուտն են տարածում, օրինակի համար տեսեք Տիգրանաշենում այսքան մարդ է մեզ կողմ քվեարկել կամ Կիրանցում, որը բացարձակ կեղծիք է, որովհետև Տիգրանաշենում այդքան բնակիչ չկա։ Որովհետև ոչ Կիրանցում, ոչ Տիգրանաշենում այդքան բնակիչ չկա։ Իրանք այդ բարձր քվեները ստացել են այնտեղ գտնվող սահմանապահ զորքերի օգնությամբ։ Տեղի բնակիչները մենք հստակ գիտենք, չեն կողմ քվեարկել իրենց ուժերին, ԿՊ-ին այնտեղ ձայն չեն տվել, իրանք շատ քիչ են ձայն հավաքել։ Իրանք ձայն հավաքել են սահմանապահ ուժերը բերելով, այդտեղ մտցնելով նրանց հաշվին, որտեղ նայում ես այնտեղ ասենք թե նույն Տիգրանշենը 150 ընտրող կա, 500-ից ավելի ընտրող է մասնակցել, չէ՞ հարցը բա մնացած ովքեր են։ Այսինքն Գեբելսյան քարոզչությունն է սրանցը, այսինքն այդ բնակավայրերից հեռու ապրող ինչ որ մի գյուղում նայում հա, ասում եմ, վայ, Տիգրանաշենը, որը ինքը անկլավը համարում եւ այլն։ Եվ որ բացահայտ ասել է, որ տալու եմ։ Հա, Ու ասում է կողմ են քվեարկում։ Բա ասում է, եթե դու կողմ ես քվեարկում, ես խի պայքար եմ հա, խի պայքար եմ, այո։ Այ սա նշանակում է, որ իրանք նաև տանում են տարածքներ Հայաստանից հանձնել տրամաբանության մեջ, սրա մեջ հստակ գործունան։ Եվ փորձում են այդ, ասեն, տեսեք, իրանց տվել են կեսից ավելի, բայց մարդիկ գոհ են, չէ, գոհ չեն։ Սուտ է։ Իրանցում, Կիրանցում Գեղամ Նազարյանը գոհ է։ Բայց դե հիմա եկեք ոնց ասած սեղանի շուրջ տենց անուններ չտանք, էլի։ Գոհ մարդիկ կան, այդ եմ ուզում ասեմ, էլի։ Սահմանային շրջաններում ապրող բնակիչները մոտ այդ իմիտացիան ստեղծում են, որ տեսեք, հա։ կողմ են, իրանց ընտրում են։ Մարդիկ իրենց քաղաքականությունից գոհ են։ Որտեւ նայեք, նույն ընտրությունների ժամանակ շատ գյուղեր են եղել, որտեղ բաց քվեարկություն է եղել, որտեւ գյուղապետը եղել է նաև հանձնաժողովի նախագահան։ Ասում ես, ու այդ գյուղապետը կանգնել է, գիտել է իր գյուղացին ով գալու է ոնց քվեարկի։ Պարզ է այդ ասած գեստապոյական հայացքի տակ գալ այլ կերպ քվեարկել շատ քիչ մարդ կհամարձակվեր։ Գյուղապետը կանգնում է նայում ով է գալիս, ասում է ինքը ամեն հանձնաժողովի նախագահն է։ Այսինքն այս ընտրակեղծարարությունը հիմք վերջնականապես ու սա էլ շեշտենք, չնայած այս զանգվածային ընտրակեղծարարությանը, որ եւս մի քանի փաստ էլ 18,000 ինչ որ հայտնվեց փակ ցուցակներ։ Հա, այդ էլ էր անհասկանալի, թե ինչ հա, փակ ցուցակ, ովքեր են։ Հիմա սենց հարց եմ միշտ տալի, այդ 18,000 մարդը զուտ Երևան քաղաքում քանի անգամ կարային գնային քվեարկեին։ Անվերահսկելի է։ Անվերահս մարդը գալիս է, ասում է, ժամը փակ ցուցակում է։ Այսինքն ժամը 1, եթե այդ մարդիկ մի ընտրատեղամաս մտնեին, Չէ, Երևանում կարային իրար կողքից ընտրատեղամասեր։ Այդ եմ ասում, ժամը 1, եթե քվեարկեին, այդ արդեն ժամը 1 կարային 15 րոպեն մտնեին այս ընտրատեղամաս քվեարկեն, հետո ցուցակով ունեն իր անունները որտեղ կա, գնան հետո ընտրեն, հետո 4-րդ, հետո 5-րդ։ Հա, թեորիապես հնարավոր է դա հնարավոր, որտեղ ցուցակները փակ են։ Հա։ Նույնն էլ վերաբերում է, ասենք թե անձնագրերին, չէ, 100,000 մոտապես անձնագիր համակարգը չի ճանաչում, ոնց կարող տենց բան լինի։ Այսինքն, եթե չի ճանաչել, դա ինչ է նշանակում, որ ինքը տեղ ընտրելուց հետո կարող է գնալ այն մյուս ընտրատեղամաս։ Ես չգիտեմ, բայց սովորաբար պատահում է, որ անձնագիրը համակարգը չի ճանաչում, ձեռով են մտցնում, տենում են, որ այդ անձնագիրը կա։ Ու սովորաբար դա լինում է մի քանի հազար, լինում է։ Բայց 100,000, սա էլ աննախադեպ։ Եկեք դա այս փաստը Այսինքն տարօրինակություններ են, որոնք կասկածի ու հարցերի տեղիք են տալիս։ Իհարկե, մեծ թվով հարցերի տեղիք են տալիս, եւ դրա մասին պետք է անդադ խոսել, բարձրաձայնել։ Բայց այս ամեն ինչի մեջ, եթե ընտրակեղծարարություն, ընտրակողությունից ենք խոսում, ԲՀԿ-ին դուրս թողնելն էր։ Դե սա արդեն թագ ու պսակն էր, էլի, ասենք, սա արդեն ոնց որ ասում են, ու հիշենք էլ, մի բան էլ հիշենք էլ, դա տեղի ունեցավ Հաջիևի այցի օրը։ Այդ չէի ֆիքսել։ Այսինքն այնքան իրադարձություն։ Այդ նույն օրը, որ Հաջիևը եկել էր տիրոջ պես ֆռֆռում էր Դիլիջանում, հիշում եք, չէ՞, այդ նկարները։ Այո։ Հա, ու ինչքան հասկանում եմ, ինստրուկցիաներ էր տալ, թե հետագայում ինչա պետք անել։ Եվ պահանջել էր, ասենք թե հենց ԲՀԿ-ին զրկել, որտեղ այդ դեպքում գոնե իրանք 3-5-րդը ձևավորվում է։ Պարոն Մանվելյան, կարծում եք, որ օրինակ շատերը որ լսում են, երևի որոշ մասը չի ուզում հավատալ, ուղղակի զուտ բանից ելնելով, պատվախնդրությունից ելնելով, մի մասը չի ուզում պատկերացնել։ Կարծում եք, որ Ադրբեջանը, Բաքուն նման ազդեցություն ունի Հայաստանի ներքին կյանքի վրա։ Նայեք, եկեք ոնց ասես ոչ թե ենթադրություններ անենք, նույն Բաքվից հնչող տարբեր հայտարարություններ հիշենք, էլի, որ ասենք թե նույն Բաքվից հայտարարում են, որ Նիկոլես ընտրությունը դա նաև իրենց քաղաքականության արդյունքն է, որ սա իրենք այնց արեցին, որպեսզի Նիկոլը կարողացավ վերարտել։ Դրա մասին ադրբեջանական տարբեր քաղաքական գործիչներ ուղիղ հայտարարել են։ Ու այդ Հաջիևի այցը հենց այդ օրը Դիլիջանում, սա էլ նկատենք, ինչու հենց Դիլիջանում։ Իմ խորն համոզվում, սա ինչ որ առումով նաև Ռուբեն Վարդանյանին ստորացնելու ինչ որ ձև էին գտնում, էլի, ավելի ցավ պատճառելու այդ մարդուն, որտեղ նրան ցավ պատճառելու շահի մեջ կա եւ այսօրվա Հայաստանի ղեկավարության եւ Բաքվի ղեկավարության շահերը համընկնում են։ Ոնց կարելի է Ռուբեն Վարդանյանին մաքսիմալ ցավ պատճառել, գնալ այն քաղաքը, որտեղ ինքը 100 միլիոնավոր ներդրումներ է արել, այդ քաղաքը վերականգնել է այդ տեսքով, այդ պատմական իր տեսքով, ու գնալ հենց այդտեղ ֆռֆռալ ու ինչ որ ինստրուկցիաներ բերել, ասել թե ինչա պետք անել, ոնցա պետք անել։ Տեսնես Դիլիջանի դպրոց տարել են, թե չէ միջազգային։ Պարոն Մանվելյան, բայց կներեք, տարել են գոնե այն պարկը, որը հենց Ռուբեն Վարդանյանը վերականգնել է։ Իշխանության ընտրած այս քաղաքականությունը մինչև ուր կարա հասնի։ Ինչ անենք, որ ժողովուրդը վերջապես սթափվի ու այն զանգվածը, որ դեռ ապրում է վարդագույն ակնոցների հետևում, իրականությունը տեսնի ու հասկանա, որ մենք կանգնած ենք երկիր կորցնելու շեմին։ Նայեք, ես ցավոք սրտի կարծում եմ ձեր ասած վարդագույն ակնոցներով զանգվածին ոչ մի բան հետ չի բերի։ Մինչև չգան իրանց տունը չմտնեն զինված, ցավոք սրտի մենք ունենք ցեղասպանության փորձ, էլի, որ կարդում եք այդ էջերը ոնց էին մարդկանց սպանում, հա, ասենք թե հայտնի փաստ կա, որ երբ որ հայերին Էրզրում քաղաքի միջով տանում էին, Էրզրումի հայերը ոչ մի բանով չէին օգնում, կարծում են սրանք ինչ որ սխալ հայեր են, էլի։ Ինչ որ բան են չին արել դրա։ Մինչև իրանց հետևից չեկան, կամ էլ ասենք տասնյակ դեպքեր գիտենք, որ ֆիդայիները իջնում են սարերից, ասում են՝ եկեք ձեզ տանենք սարեր, ընդ ապահով է, որտեղ կողքի գյուղերում արդեն սպանությունը գնում է, այս մարդիկ չէին հավատում, չէին ուզում այդ ֆիդայիների հետ գնան այս սարերը իրենց կյանքը փրկեն, որտեղ չէին հավատում դրան, այսինքն Դե հիմա մինչև այդ արդեն ամենը չեկավ իրանց տուն։ Շատերի տունը եկավ, Գագիկ Ծառուկյանը այսքան այդ գործարանները փակելով, այսքան 15,000 երևի կամ ավել քաղաքացի մնացին անաշխատանք, անգործ։ Հա, բայց Դա եթե որոշ հաշվի առնենք իրենց մարդկանց ընտանիքները, այլ Այո, ավելի մեծ այո։ թվով մարդիկ։ 30-40 հազար Շատ Եթե ոչ ավելի։ ավելի, Հիմա այո։ այդքան մարդու տուն արդեն եկավ եւ վստահ եմ իրենցից շատերը ընտրել են հենց այս իշխանությանը։ Ու այնտեղ կա նաև, եթե այդ մեծ համատեքստով ենք նայում, նաև արտահանման հետ կապված խնդիրները, այն Արարատյան դաշտավայրը, որը հիմնականում քվեարկել է Նիկոլ Փաշինյանի օգտին, հիմա բողոքում են, որ տոննաներով լոլիկը, չգիտեմ, վարունգը, մրգերը եւ այլն ուղղակի փտում են։ Իրանք երևի հմեկ չեն նայում։ Թող հմեկ նայեն, ասեն դա ասում են ամեն ինչ լավ է, ոչ մի բան չի փտում։ Շուտով խաղողն էլ արդեն ասեցիք։ Հիմա որ ասում ենք իրանց տներ չեն մտնում, ակնհայտ մտնում է։ Հա, հիմա արդեն մտնում։ Ու սրա լուծումը ո՞րն է։ Նայեք, կոպիտ ասած, այս պահին դրա լուծում չկա։ Իրավիճակը պետք է այն աստիճան վատ, որտեղ նայեք, շուտով աշունն է գալի, որտեղ էլի մի քանի ծանր դեպքեր են սպասվում։ Առաջինը դա ըստ Ալիևի պահանջի սկսվելու է այսպես կոչված անկլավների հանձնման գործընթացը։ Դա աշնանն է նախատեսվում։ Դե ես տենց եմ հասկանում, էլի, որտեղ նրանք երկար սպասել չեն պատրաստվում։ Երկրորդը, սրանք պետք է ինչ-որ ձևով սկսեն սահմանադրություն, այսպես կոչված, իրականում գիտեք, չէ, սահմանության փոխելու խնդիր չկա, իրանք պահանջում են անկախության Հա, մի հռչակագրից կետ պետք է հրաժարվել։ հանեն, Դա ուղղակի մի այս շոուն հա, կազմակերպել են այդ հա, բանի տակ։ իսկ անկախության հռչակագրից բայց հրաժարվել շատ պրոբլեմն է, որտեղ դա ընդունվել է համընդհանուր ռեֆերենդումով եւ նույն միայն այդ ձև կարելի է դրանից հրաժարվել։ Այսինքն ազգային ժողով իրենք չեն կարող փոխել։ Չէ, չէ, մանավանդ հիմա չեն կարող փոխել, որտեղ չունեն սահմանադրական մեծամասնություն։ Բայց դա ակնհայտ վերածվելու է իշխանության նկատմամբ վստահության հանրաքվեի։ Այո, եւ հետո սպասենք շատ հնարավոր է նաև հունվարից գազի գները փոխվեն։ Գազի գնի թանկացումն էլ կարող է իր էֆեկտը ունենալ շատ բացասական առումով, որովհետև գիտեք, սենց սրանց քաղաքականությունը, որ կգնանք արևմուտքի հետ կպայմանավորենք կամ ազգային ժողովում օրենք ընդունենք, որ մենք դե գնում ենք Եվրամիություն, չէ, օրենք են ընդունել սենց մարդիկ, բայց կմնանք ԵԱՏՄ-ում, հասկանում եք, ինչ որ պահ է գալի, որ մարդիկ դադարում են դա հասկանալ։ Մոսկվայում, Բրյուսելում, Վաշինգտոնը վաղ թե մյուս այդ հարցը դնելու են։ Նույն Վաշինգտոնը այդ հարցը դնելու է, լավ, բա այս ռուսական զորքերից ինչ գործ ունեք, քանեք։ Բայց մյուս կողմից էլ որևէ ռեալ բան այնտեղ չեն առաջարկում։ Իհարկե չեն առաջարկում, Ծիրանի հետ կապված, հա, միակ բանը, որ արեցին, ինչ որ ջեմ էր փակում, այդ կալաս էր, ինչ էր, այդ ինչ որ ջեմ էր փակում։ Ու դե այդ եմ ասում, նայեք, ոնց որ այս ասում են ծաղիկները ձեր կտանեք, չգիտեմ, Հոլանդիայում երևի հոլանդական վարդեր կծախեք, Էջմիածնում աճեցրած եւ այլն, նույն ձև էլ ասենք թե մեր անվտանգության հետ կապված խոստումներն են տալու, որը չեն կարողանա դրա պատասխանը տալ։ Այսինքն այսօր Հայաստանը գտնվում է շատ ծանր վիճակում եւ այս իրավիճակի լուծում գոնե այս պահին իրանք չեն էլ առաջարկում, չեն էլ ուզում առաջարկեն, որովհետեւ չունեն դրա լուծումներ։ Իրանք կարող են իրավիճակին միայն սենց հետևողի դիրքից նայեն, փորձելով, ասենք թե ինչ որ իրենց պրոպագանդայի միջոցով, հմեյքով համոզել մարդկանց, որ ամեն ինչ լավ է, լավ, ինչի եք հավատում։ Դե որոշակիորեն յուրաքանչյուրի տուն այս իշխանության գործելաոճը մտել է, ու պարենային մթերքները մի շաբաթ ինչ որ խանութ չմտնես, մտնում ես, արդեն զգում ես, որ ահագին բաներ թանկացել են։ Բայց աշխատավարձերը եւ այս թոշակը, որ իբր 10,000 բարձրացրեցին, ծիծաղելի են, բալանսավորում չկա։ Հա, բայց ընտրություններում այդ 10,000-ը ցավոք աշխատեց։ Աշխատեց, բայց մեկ բան նշեմ այդ առումով, 10,000 թոշակները բարձրացրեցին հենց հունիսից, ընտրություններից հետո մարդիկ սկսեցին ծանուցում ստանալ, որ զրկվել են աղքատության նպաստներից, մասսայական, մասսայական։ Հա, աղքատության նպաստներից են զրկել, ես իրենց այսպես կոչված այդ առողջապահության ապահովագրությունը մաղձավանջա դառել է արդեն։ Նորից մարդիկ գնում են այդ իրենց ապահովագրության ստանալ, պարզվում է դրա համար պետք է վճարեն։ Այո։ Այն ծառայությունները, որ մինչև այդ անվճար նույնիսկ տարբեր մասնագետներ դրա գծով ասում են, որ այն գումարները, որոնք նախատեսված էին այդ ապահովագրության հետ կապված, արդեն վաղուց սպառվել են, հիմա արդեն Հա, այնտեղ տեղեկություններ կար, որ ասենք, այսինքն կներեք, օպերացիայի համար ենթադրենք արժի 100,000 դրամ, ինչ որ թիվ եմ ասում, պետությունը ստիպում է, որ պետպատվերի տակ դա արժենա, ասենք 30,000 դրամ։ Է ո՞ւմ է ձեռնտու, որ հիվանդանոցին, որ նման բանի գնա։ Չէ, բայց ամեն մեկը չի, չէ, որ հաճախ գնում են վիրահատության, շատ հաճախ մարդիկ գնում են պարզապես թերապևտի մոտ, նեղ մասնագիտական բժիշկների մոտ, որոնք մինչև այս փոփոխությունը անվճար էին, հիմա դարձել են վճարովի։ Ես մի օրինակ բերեմ հենց իմ վրա, ժամանակին գիտեք, հիշում եք կար այդ սոցփաթեթ կոչվածը, որից շատերը օգտվում են։ Մանկավարժներ։ Հա, ես էլ էի դրանից օգտվում ու այս տարի էլ որոշեցի, դե արդեն մտել այս, գնացի ասի այդ սոցփաթեթը աշխատում, որովհետև առաջ դրանից որոշակի, ասենք թե ստուգումներ էին իրականացնում, արյան անալիզներ եւ այլն, ամբողջը ձրի էր։ Ավելի շուտ ձրի չէր, էլի սոցփաթեթի շուրջ։ Երբ որ գնացի, ինձ ասացին, չէ, հիմա դա չկա։ Եվ մաքսիմում, որ մենք ձեզ ինչ կարող ենք անել, կարող ենք, ասենք, թե ձեր ճնշումը չափել։ Հա, եւ մեկի քաշը, հա։ Եվ մեկի կարող ենք ձեր հասակը, քաշը կշռել։ Դե այսինքն մնացած ճնշումը չէ, ասում, բա մնացած չէ, ասում, մնացածը վճարովի է։ Մնացած ամեն ինչ վճար, ասում, բա այդ դեպքում ես վճարում եմ էլ այդ ապահովագրության համար։ Օրինակ, այս տարի ու այդ վճարը արվել է։ Չեմ կարող նրանից օգտվել, չէ, ասում, մենակ եթե հիվանդանաք։ Սա մինչև ընտրություններն էր։ Հիմա վախենամ հիվանդանամ էլ ինձ դա չի օգնի, այսինքն։ Չէ, հիվանդանաք կլավանեք, նոր բժիշկը կարող է ընդունի, կարող է չընդունի։ Ես հասկացա, եթե ուզում ես գնաս նեղ մասնագետի մոտ, պետք է մի հատ նախօրոք գրանցվել թերապևտի մոտ, թերապևտին առանձին պետք է վճարես, մի հատ էլ արդեն նեղ մասնագետին առանձին պետք է վճարես։ Այո, ես կանխատեսել էի, որ կոլապսի է գնալու այս առողջապահության ապահովագրությունը, որովհետև իրենք ինչ համակարգ ստեղծել են այդ զրոյից, այդ համակարգը կենսունակ չի եղել։ Ինքը պրոբլեմներ է ունեցել եւ դառել է դարդ, կոպիտ ասած։ Պարոն Մանվելյան, բայց էլի վերադառնանք մեծ քաղաքականությանը, փաստացի մենք ինչ ունենք հիմա։ Ունենք կարող ենք ասել, որ քաղաքական ճգնաժամ ունենք Հայաստանում։ Նայեք, քաղաքական ճգնաժամ չէ, ես սա չէի կոչում։ Մենք ավելի շուտ գործ ունենք կառավարման ճգնաժամի հետ։ Հա, որտեվ քաղաքական ճգնաժամ, եթե ընդունենք Հայաստանը ժողովրդավարական երկիր է, կարանք ասենք քաղաքական ճգնաժամ կա, բայց քանի որ Հայաստանը արդեն ընտրված, ասենց ասեմ, դիկտատուրա է, նույնիսկ միջազգային քաղաքագիտության մեջ այդ հատուկ տենց տերմին մտցրել են, որտեվ Էրդողանը արևմուտքում ընկալվում է քաղաքագիտական շրջանակներում կողմից որպես դիկտատոր, բայց որը կարողանում է ամեն տարի ընտրությունները ինչ որ ձևով հաղթի, հաղթարի, ունենալով ահռելի պետական իշխանական ռեսուրս։ Սա հասկանում եմ, որ այդ ռեսուրսի հաշվին է ինքը ամեն տարի վերարտադրվում, տարիներ շարունակ, արդեն 20 տարուց ավել է վերարտադրվում է այդ մարդը։ Հիմա, ասենք, նույն իրավիճակը Հայաստանում, Հայաստանում ընդգծված դիկտատուրա է, եթե ժողովրդավարության մասին խոսենք, հա, իսկապես հստակ ժողովրդավարության ճգնաժամ կա։ Իսկ կառավարման ճգնաժամը ինչով է արտահայտվում։ Կառավարման ճգնաժամը այն ինչ որ մենք տեսնում ենք, ասենք թե տնտեսական կոլապսը, որ գնալով խորանալ է, որ աշնան էլ ավելի կխորանա։ Լոգիստիկ կոլապսը, օրինակ Երևանում, դա կարող ենք ասել, որ ասենք տեղաշարժվել հնարավոր չէ արդեն Երևանում։ Որտեւ այս մարդիկ չնայած 8 տարի իշխանության են, տենց է երկիր կառավարել չսովորեցին, որտեւ իրանց ուշքն ու միտքը ոչ թե երկիր պետություն կառավարելն է, իրենց ուշք ու միտքը ոնց իրենց համակարգը, իրենց աթոռների վրա սոսնձված պինդ մնա։ Ու դրա համար պատրաստ են ամեն ինչի, ու այդ թվում նաև այս տրամաբանությունը, որ իրանց բերել է նաև այս դիկտատուրայի ստեղծման, որի տրամաբանության մեջ է մտնում ամբողջ ընդդիմադիր դաշտի ամենահայտնի դեմքերին, ամենաուժեղ քաղաքական գործիչներին, ամենասենց ասենք խարիզմատիկ մարդկանց տանեն եւ փակեն բանտերը, որտեղ այլ կերպ պայքարել իրանց դեմ իրենք չեն կարող։ Սա արդեն կառավարման ճգնաժամի մասին է խոսում, որտեղ բայց սա նաև իր հերթին հանգեցնելու է քաղաքական ճգնաժամի ժամանակի ընթացքում, պլյուս եթե դրան ավելանա նաև տնտեսական այն իրավիճակ, որը այս պահին ցավոք սրտի խորանալու միայն միտում ունի։ Եւ վերջնարդյունքում մենք ինչ ենք ունենալու այդ դեպքում։ Նայեք, սենց ասեմ, իրենց համար լուծումը սա տոտալիտար համակարգի ձևավորումն է։ Ունենք ռեսուրս։ Նու ըստ իրենց պատկերացման հավանաբար իրենք պատկերացնում որ ունեն այդ ռեսուրսը։ Նու որտեղից Եվրոպան եթե փողը չտա։ Չէ, Եվրոպան ես վախենամ փողը կտա, որտեւ իրանք թքած ունեն, էլի, այն հայտնի խոսք կար ժամանակին, կարծեմ Նիկարագուայի դիկտատորի մասին է, Սամոսա կար, որի մասին ամերիկացիները ասում են ինքը շան տղա է, բայց ինքը մեր շան տղեն է։ Հիմա մոտապես սրանք տենց են վերաբերում նաև այս անձին, որ ինքը իրանց շան տղեն է, էլի, հա, թքած թե ինքը այդ երկրում ինչ է անում։ Սամոսան դիկտատորը, որ հազարները մարդ էր ձերբակալում ու սպանում, բայց իրանց համար ամերիկացիների համար մեկ էր։ Հիմա սանց համար էլ է մեկ, Նիկոլը քանի 100 մարդ կուղարկի բանտերը։ Այդ առումով մի անգամ կարծեմ Արմենն էր Աշոտյան ասել, որ եթե վաղը մյուս օրը բռնի ինձ քաղաքի կենտրոնում գնդակահարի, ոչ մի եվրոպացի տեղից չի շարժի, չի գա ասես ինչ ես անում։ Կարծեմ իմ մոտ հյուրընկալված ժամանակ ասեց դա, կարող է ուրիշ տեղեր էլ ասել, 5-րդ ալիքում ասեց ես եվրոպացի իմ գործընկեր չինովնիկների հետ Եվրոպառլամենտից նաև խոսել եմ, ասել են կներեք պարոն Աշոտյան, բայց հիմա քաղաքական իրավիճակը այնպիսին է, որ եթե անգամ քեզ հրապարակում գլխատեն, մենք ոչ մի բառ չենք ասել։ Կարող ենք ցավակցել, մեյլեր գրել կամ բան, ձեզ անձնապես, բայց ասենք հրապարակային ոչ մի բան մի սպասեք։ Հիմա մենք տեսնում ենք, որ ճիշտ էր ըստ էության։ Հա, ու հիմա այս իրավիճակն է։ Սա էլ նկատում, օրինակ հայաքվեն, մենք շատ ակտիվ աշխատում ենք եվրոպական, հիմնականում աջ ուժերի հետ։ Եվ ինչ են ասում։ Ֆրանսիացիներ, դե իրենք որպես կանոն ընդդիմության մեջ են։ Բելգիայում, Նիդերլանդներում, Ֆրանսիայում եւ տարբեր այլ երկրներում, Ավստրիայում պարբերաբար հանդիպում ենք իրենց հետ, հենց ավետիքներ հանդիպում։ Օրինակ անցյալ տարի հենց այս շրջանում Ավետիքը Չալաբյան գտնվում էր արևմտյան մի շարք երկրներում, այդ հանդիպումների մեջ ենք աջ քաղաքական ուժերի հետ, որոնք լինելով ընդդիմություն, ամեն դեպքում մեր նկատմամբ մեծ համակրանք ունեին, հատկապես կապված Արցախի հարցից։ Իրենց մոտեցում բացարձակ այլ է, քան սա, ասենք թե ինչ որ ունի այսօր Եվրամիությունը, որոնք գտնում են, որ Արցախում տեղի ունեցել էթնիկ զտում, որը հավասարազոր է ցեղասպանության, որը պետք է ասվի, խոսացվի դրա մասին եւ այդ մարդիկ վերադառնալու իրավունք ունեն, որի մասին նույնպես պետք է ասվի։ Այսինքն գոնե աջ քաղաքական ուժերը այս եւ իրանք որոշակի հայտարարություններ արեցին կապված Ավետիքի ձերբակալության հետ, բայց շատ լավ հասկանում եմ, որ այն ուժերը, որոնք այս պահին իշխանության են, նրանց համար իրանք դիտարկում են խնդիրը հետեւյալ ռակուրսով, այսպես ասենք, հակառուսական տրամաբանության մեջ։ Այսինքն այսօր եթե դու ինչ որ մեկի վրա մատը ցույց տան, ասի ինքը ռուսամետ քաղաքական գործիչ է, ցանց հետո իրենք կարան արդեն ձերբակալեն, ինչ ուզում ես անեն։ Արևմուտքը կլռի։ Այս առումով Հովհաննեսն էր Իշխանյան մի անգամ շատ լավ արտահայտվել, ասում է երկու ստեղծվել է ինչ որ ապարտեիդ, էլի, սանք մեր քաղաքական գործիչներին չի կարելի ձերբակալել, սանք ռուսամետ են, սանց կարելի է ձերբակալել։ Ամեն ինչ կարելի է անել, հա, որը իսկապես շատ գռեհիկ է հնչում։ Այդ դեպքում ավելի լավ է արևմուտքին ինչ որ երբեմն ձայնը կտրել է, ավելի ոչ թե ի պաշտպանության սրանց հանդես գա, որովհետև դրանով նաև ինքը իր հեղինակությունն է գցում, որովհետև ցանկացած պատերազմ վերջ-վերջո վերջանալու է, բայց մենք շատ լավ հիշելու ենք, չէ՞, հայտնի Մարտին Լյութեր Քինգը ուներ, ասում էր, վերջում մենք հիշելու ենք ոչ թե մեր թշնամիների անեծները, այլ մեր ծանոթ բարեկամների լռությունը։ Լռությունը, այո։ Եվ իրականում դա շատ կարևոր է, որովհետև հիմա այս իրավիճակում շատ շատերը փորձում են իրենց դիրքավորել շառից փորձանքից հեռու, մեզ դա չի վերաբերվում, սա քաղաքականություն է եւ այլն եւ այլն, բայց էլի եմ ուզում ասել, որ այդ լռողները, անտարբերները, իրենց այս ամեն ինչից մի կողմ դնողները ըստ էության շատ մեծ չափով նպաստում են այն ամենին, ինչ անում է հիմա Նիկոլ Փաշինյանը։ Եվ ոնց որ ասում են, եթե դու չես զբաղվում քաղաքականությամբ, միևնույն է քաղաքականությունը քեզանով զբաղվում է։ Հա, ցավոք սրտի այս իրավիճակը, այս անտարբերությունը ամենասարսափելի բանն է, որ կա, որ մարդիկ ուղղակի ահա առանձին հանդիպում են քեզ, տեսնում են, սկսում են բողոքել, բա երբ կլինի սրա վերջը եւ այլն եւ այլն, բայց նույնիսկ երբ որ այդ խնդիրը գալի իրենց, եկնում մատին չեն տա, որ ինչ որ բանով քեզ օգնեն, թեկուզ իրենք իրենց շահերը պաշտպանեն։ Էս էլ է խնդիր, շատերը վախենում են նույնիսկ իրենց շահերը պաշտպանել, ավելի լավ ասում են լուռ մնանք, բան։ Դե մտածում են կպայմանավորվենք, բան կանենք։ Իմիջիայլոց ես նշեմ, որ Նիկոլ Փաշինյանի հետ էլի չի եղել դեպք, որ որևէ մեկը պայմանավորվի եւ հաջողության հասնի։ Բացի Ալիևից եւ Էրդողանից, այս պարագայում այդ պետք է նշենք։ Նայ, սա էլ եմ ուզում շեշտեմ, այն մարդիկ, ովքեր որ կարծում են, որ լուռ մնալով իրանք կշահեն, իրականում սխալվում են։ Որովհետև ժամանակը ցույց տվեց, որ հակառակը, այդ մարդիկ էլ են տուժում, որովհետև այս մամլիչը որ սկսում է աշխատել բոլորի դեմ, ինքը նաև սկսում է աշխատել դրանց դեմ, որովհետև նայեք, հիմա ասում եք, որ Ծառուկյանի աշխատակիցները բողոքում են, որովհետև իրանք սկսեցին բողոքել այն պահին, որ այդ եկավ կպավ իրենց գրպանին, եւ սեն դա վերաբերում է բոլորին, որովհետև բոլորին է գալի Դե կպնել։ Սեգմենտավորված է, հիմա ընդունենք, որ Նիկոլ Փաշինյանը հաջողացրել է գերսեգմենտացնել հասարակությանը, քաղաքական համակարգը, կան խմբավորումներ, կոպիտ ասած, որոնք ընդդիմության մեջ լինելով իրար նկատմամբ ունեն ոչ միանշանակ վերաբերմունք եւ մի իրավիճակում են, երբ մեկին բռնում ենք, մյուսը բան չի ասում, որովհետեւ մտածում է, դե հիմա իմ կոնկուրենտն է եւ այլն, իր մասով ես բան չասեմ, ու հետո տեսնում ենք, հիմա որ նայում ենք, այդ բոլոր շերտերից, այդ բոլոր շրջանակներից ինչ որ մեկը բռնված է։ Հա, որովհետեւ նայեք, գոնե այս իրավիճակը պիտի հուշի ընդդիմությանը, որ միակ լուծումը միավորումն է։ Եթե չասենք մեկ միասնական միավորում ստեղծել, գոնե մեկ միասնական պլատֆորմ ստեղծվի, որտեղ ընդդիմությունը կարողանա իր հարցերը լուծել, կարողանա, ասենց ասեմ, ընդհանուր քաղաքականություն մշակել, որտեղ կան լիքը ուղղություններ, որտեղ մենք պետք է ընդհանուր լինենք։ Մեկը հենց քաղբանտարկյալների Այո, թեման է։ Միանշանակ դա։ Միանշանակ քաղբանտարկյալների հարցը բոլորս պետք է այսինքն չլինի իմ քաղբանտարկյալը, քո քաղբանտարկյալը։ Այո։ Քաղբանտարկյալը քաղբանտարկյալ է։ Մարդիկ ձերբակալում են իրենք կարծիք ունենալու համար, կարծիք արտահայտելու համար, ինչ որ չգիտեմ, Facebook-յան գրառման համար, երբ որ հիշում ենք այն կնոջ, որ համարձակվեց հարց տա, այսօր աշխատանքից են հեռացնում, ու դա նորից եմ կրում, մասսայական շուտով բնույթ է կրելու։ Աշնանը կտեսնենք, որ հարյուրավոր, հազարավոր մարդիկ կսկսեն հեռացվել, հետապնդվել, զուտ նրա համար, որ ասենք թե իրենք ժամանակին լռել են։ Որովհետև այս համակարգը, ցանկացած այս իրավիճակ, որը դիկտատուրայից տանում է դեպի տոտալիտար համակարգ ձևավորելու փորձին, ինքը նաև ներսին ինքը սկսում է ինքը իրեն ուտել։ Այդ համակարգերը միշտ տենց են, դրանք վերջերս կործանում են, որովհետև ներսից իրենք են իրենց ուտում։ Ու սենց ասեմ, ծամելով ընդդիմությունը, նրանք սկսում են նաև իրենց նկատմամբ լոյալ կամ սենց ասեմ, չեզոք մարդկանց սկսեն խժռել, որովհետև իրենք չեն, այդ համակարգը չի կարող ապրել, եթե բանտերում չկան հազարավոր մարդիկ։ Ես մի թիվ էլ ասեմ, էլի, որ պարզ լինի։ Օրինակի համար Հայաստանում մոտապես այսօրվա դրությամբ 50%-ից ավելի մարդիկ, որոնք գտնվում են բանտերում, իրենք գտնվում են առանց դատ ու դատաստանի, առանց դատարանի որոշում, այսինքն այսպես կոչված ժամանակավորված կալանավորված մարդիկ պատժում են կալանքով մարդիկ։ Համացան համար ասենք, որ ասենք Ադրբեջանում, որ որտեղ հստակ կերպով ընդգծված դիկտատուրա է, դա կազմում է 25%։ Մեր մոտ 50%-ից ավել։ Եվրամիությունում, Եվրոպայում դա սովորաբար 10% է, 10-ից 15% է, որ մարդիկ կալանավորվածության մեջ են։ Այսինքն զրկված են ազատությունից։ Այո, Հայաստանում 50%-ից ավել, հասկանում եք թվերը։ Այսինքն ցանկացած մարդու կարող են ձերբակալել, տանել, 2 ամսով կալանք դնել վրան ու մոռանան։ Օրինակ մենք ընկեր ունեինք մեր ակտիվ անդամներից, Հայաքվե խորհրդի անդամ, որին ձերբակալել էին անցյալ տարի, երկու եղբայրն են 2 ամսով։ Չէ, ինչի համար են ձերբակալում, ասում են ինքը վտանգ է ներկայացում հասարակության համար, եւ այդ 2 ամիսը պետք է պահվի, որպեսզի քննչական գործողություն անեն։ Քննիչը նույնիսկ մեկ անգամ այդ երկու եղբայրների հետ չէր հանդիպել, մեկ անգամ 2 ամսվա ընթացքում։ Այսինքն հետաբար ինչու եք 2 ամիս պահում, եթե քննիչը իրանց հետ չի էլ հանդիպել, 2 ամիս հետո բաց թողեցին։ Զուտ 2 ամիսը դա պատժի ձև է։ Իսկ քաղաքական գործիչներն դուք, ես համոզված եմ ցավոք, որ դա 2 ամսից հետո կարող է եւս 2 ամիս ձգվել, հետո 1 ամիս, հետո Թևանյանի պարագայում եւս 2 ամիս ձգվեց, այսինքն սպասելու կանխատեսելի, հասկանում ենք, էլի։ Եվ սա արդեն որպես պատժամիջոց օգտագործվում է այսօրվա ռեժիմի կողմից։ Ու վաղուց է դա օգտագործվում, շատ շուտվանից խոսում ենք ուղղակի հիմա դա մասսայական հիմա արդեն հա ակնհայտ, ակնհայտ այն ժամանակ էլ էր ակնհայտ, ուղղակի մասսայական չէր ու այս ծավալը չէիր զգում, էլի, բայց հիմա որ արդեն, ասենք, այդպիսի մարդ չկա, որ քաղբանտարկյալ ծանոթ չունենա, էլի, որ անձամբ չի շփվել այդ մարդու հետ։ Հա, ասենք թե 62 օր առաջ Նարեկ Կարապետյանի ինչ որ քրեական գործ դիմել են կենտրոնական ընտրական հանձնաժողով, եւ որ այդ մարդը արդեն պատգամավոր է եւ դա արդեն ազգային ժողովը պետք է որոշի, 5 ամսա թվով գործ էին բերել, էլի։ Ու Ղազինյանի հետ կապված արագ ուղարկել էին դատարան, այդ Հա, որպեսզի Ղազինյանին այդ պատգամավոր լինելու հանգամանքը չկարողանա օգտագործել։ Ընթացքում էլ այսինքն ինչ որ բաներ փոփոխում են, որ մարդկանց այդ կալանավորման շրջանը երկարաձգեն, ոնց որ պարոն Թևանյանի դեպքում սկզբում չկար, չէ, գործում պետական գաղտնիք այդ եզրույթը։ Հետո ընթացքում ինչ որ որոշեցին, դե չէ, պետք է ավելացնենք, որ հիմնավորենք ինչ որ մի ձև այդ մարդու Չէ, ինչ որ բան ցույց տալու համար, դե Արեգնազի ձերբակալությունն էլ դրա հետ էր կապված, որ ասեն քննչական գործողություն են կարել, էլի, ասենք մարդու ճակատագրի հետ են խաղում, խեղում են, խոշտանգում են, անունը դնում են ինչ որ քննչական գործողություն, քննչական գործողություն եւ ունենում ենք այն, ինչ ունենք։ Պարոն Մանվելյան, փորձենք ամփոփել, լավ, մեզ ինչ է մնում անելու այս իրավիճակում։ Ինչ անել, Չեռնիշևսկի։ Նայեք, ինձ թվում է այս հարցը երևի ընդդիմադիր այն առաջին դեմ գործիչներին պետք է տալ։ Բայց խորհրդի կարգով ես արդեն այդ մասին ասացի, պետք է փորձել ընդհանուր ինչ-որ պլատֆորմ ստեղծել։ Առանձին պայքարելը սա բերելու է ընդդիմադիր ուժերի մասնատման, իսկ ինձ համար շատ ձեռնատու է մասնատել ու առանձին կոտրել։ Իմիջիայլոց կներեք, առաջի փորձերից մեկը Մայր Հայաստան հայաքվե այդ ակցիան էր, հա։ Հա, ու դա օրգանիկ շատ հա, ստացվեց։ Եվ դա շատ լավ, ի դեպ շատերն էլ եկան միացան, նույն Հետո հանրապետականները, այո, հետո հանրապետականները եկան միացան, հետո Ուժեղ Հայաստանի երիտասարդները եկան միացան այդ ակցիային եւ այլն եւ այլն։ Իսկ սա շատ լավ փորձ էր ու սա պետք է անպայման առաջ տանել։ Պետք է սա այս ուղղությամբ պետք է աշխատել ու այս պահին մենք եւ Ավետիք Չալաբյանի եւ Անդրանիկ Թևանյանի եւ մյուս քաղբանտարկյալների հարցերը բարձրացնել, բայց սա շատ լավ պլատֆորմ է նաեւ քաղաքական որոշակի երկխոսություն սկսելու համար։ Ոչ թե երկխոսություն մեր միջև, այլ երկխոսություն ընդդիմության եւ ժողովրդի միջև, որպեսզի իսկապես դրվեն խնդիրներ, մտահոգությունները բարձրացվի, որովհետեւ սա, բացատրենք, սա քաղաքական խնդիր չի։ Սա ժողովուրդ ջան, ձեր գոյատևման, ձեր մնալ չմնալու խնդիրն է, ձեր ապրել չապրելու խնդիրն է, ձեր հաց ունենալու խնդիրն է, սկսենք դրանից նաև։ Ուղղակի ձեր հաց ունենալու, ձեր աշխատանքի խնդիրն է, որովհետեւ վաղ մյուս օրը գալու են բոլորիդ զրկելու են եւ աշխատանքից, եւ ինչ որ գործ անելուց, այսօր երբ որ մարդկանց հետապնդում են, իրենց ընկերությունները փորձում են փակել, այսինքն ինչ որ տեմ են Գագիկ Ծառուկյանի շրջակայքում։ Հավատացեք, վաղ մյուս օրը բոլոր ընկերություններին է դա վերաբերվելու։ Հա, հենց մեկը դուրերը չեկավ, կասեն, փակեք, խլեք, տարեք, ու անպայման չի դա քաղաքական թեմա լինի։ Հա։ Բացառ, երբ որ իրանք արդեն այնքան լկտիանան, որ հասկանան, որ իրանց դեմ խաղ չկա, այսպես ասենք, դա վերաբերում է բոլորին։ Իմիջիայլոց, էս էլ ասեմ ու ավարտենք, Սաակաշվիլին վերջի տարիներին նման լկտիացում ցուցաբերեց։ Ես հիշում եմ, որ այդ տարիներին Թբիլիսի որ գնում գալիս է, այնտեղ որ խոսում ենք այդ հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ, ասում է լկտիությունը հասել այն աստիճանի, մենք մի քիչ այլ հայացքով էինք նայում, բայց ներսի մարդը բոլորովին այլ էր պատկերացնում ու ասում էր այդ մասին, ասում է 20,000 դոլարը եկամուտը, թե շրջանառությունը, եթե բիզնեսը գերազանցեց, նախագահականի տղաները գալիս էին, ասում էին արդեն 50-50 ենք, այսքան փայ ենք եւ այլն։ Հələ մեկը փորձեց չհամաձայնվել այդ ամեն ինչի հետ, բանդային սկանդալը Սաակաշվիլու դրա վառ ապացույցը։ Ի դեպ, հենց այսօր կարծեմ սոցցանցերում հայտնվեց մի քանի լուրեր մասին, որ արդեն Աննա Հակոբյանն է ինչ որ փայ մտնում, Զանգեզուրի պղնձամոլիբդենային հետ եւ այլն եւ այլն։ Ու չէ, մի հատ լուր տարածվեց, թե ինչ գումարներ են մուծվել բիզնեսները Աննա Հակոբյանի հետ։ Ու դրա վրա պետք չի զարմանալ, էլի, որովհետեւ իսկապես ամեն ինչ գնում է դրան, այսինքն համակարգը ինչքան իրան ավելի լկտի է պահում, երբ որ կարող է ընդդիմությանը ճնշել, ինքը դրանց հետո անցնում է արդեն սովորական քաղաքացիներ, մյուսները արդեն բոլորը սկսում են զգալ իրենց մաշկի վրա եւ ամեն ինչ գնում է դեպի դրան։ Շնորհակալություն, պարոն Մանվելյան, հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ, որ այսօր հյուրընկալել էինք միջազգայնագետ, ՀԱՅԱՔՎ միավորման խորհրդի անդամ Արմեն Մանվելյանին։ Երևի այսքանով եզրափակենք, մեկ շաբաթ հետո կհանդիպենք, հուսանք, որ այս մեկ շաբաթվա ընթացքում քաղբանտարկյալների թիվը Հայաստանում չի ավելանա։ Եվ հուսանք, որ մեր ժողովրդի մոտ մի փոքրիկ, այդ ինչպես նշեցի, վարդագույն ակնոցները դուրս կգան։ Հուսանք։ Այսքանը, կհանդիպենք մյուս շաբաթ։ Ցտեսություն։